Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ մի փոքր խոսենք այսօր տեղի ունեցած երկու դեպքի մասին. Առաջինը Հայաստանում հաստատված նոր կորոնավիրուսով 3 նոր դեպքի մասին և Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հայտարարված պանդեմիայի մասին նոր կորոնավիրուսային վարակի։ Ինչպես հավանաբար արդեն լսել եք, կամ եթե չեք լսել, ես ասեմ միանգամից, ունենք 3 նոր դեպք, որոնցից երկուսը մեր քաղաքացիներ են, իսկ մեկը Իտալիայի քաղաքացի է, որոնք վերջերս են ժամանել Հայաստանի Հանրապետություն և ժամանման պահից եղել են մեր հսկողության տակ, ժամանակ չեն ունեցել գանգատները հետո են առաջացել և գանգատների առաջանալուն զուգընթաց, նրանք տեղափոխվել են ինֆեկցիոն հիվանդանոց, որտեղ է տեղի ունեցել տեստավորում և դրանից հետո մենք ունեցել ենք հաստատում այս քաղաքացիների մոտ։ Ուզում եմ տեղեկացնել, որ նրանցից երկուսը իրենց պրակտիկորեն առողջ են զգում, ոչ մի գանգատ չունեն, միայն մեկի մոտ կա մի փոքր աչակողմյան թոքաբորբ, որը կարծում եմ պետք է որ ախտանշանային բուժումից հետո արագ անցնի, քանի որ դեռևս այս պահին տարածում չի, մենք պետք է ամեն ինչ անենք, որ տարածում չդառնա։ Նաև տեղեկացնում եմ, որ այս անձանց հետ շփված ուղիղ կոնտակտ ունեցող մարդկանց մենք ուսացումով ենք հիմա զբաղվում, դրանք շատ չեն և փաստացի այս պացիենտները համարվում են դեռ բերովի դեպքեր, այսինքն մենք լոկալ տարածում որպես այդպիսին չունենք և կարելի ասել, որ իրավիճակը շարունակում է մնալ կառավարելի և հսկողության տակ, ինչպես առաջին դեպքի ժամանակ։ Նաև հիշեցնեմ, որ առաջի պացիենտը նույնպես իրեն լավ է զգում, որևէ գանգատ չունի, ինչպես նաև մեկուսացված 31 քաղաքացիները նույնպես որևէ գանգատ չունեն այս ընթացքում և ամենայն հավանականությամբ 2 օրից տեստավորվելուց և տեստերը բացական լինելուց հետո ես հույս ունեմ, որ այդպես կլինի, քանի որ որևէ գանգատ փաստացի նրանք չգնան տուն։ Ուզում եմ նաև անդրադառնալ ԱՀԿ հայտարարությանը, որովհետև տարատեսակ մեկնաբանությունների տեղի պանդեմիա հայտարարել տերմինը, ԱՀԿ-ն վերջի ժամանակներից շատ էր խոսում, որ որպես այդպիսին հայտարարել կամ չհայտարարելը շատ բան չի փոխելու պայքարի միջոցառումների մեջ, քանի որ դրանք պայմանավորված են հիմնական տեսակով և ոչ թե այդ հայտարարությամբ այս որպես այդպիսին։ Եվ նա հայտարարեց ԱՀԿ-ի գլխավոր տնօրենը պանդեմիա, քանի որ բազմաթիվ երկրներ ընդգրկվեցին հիվանդության այդ աշխարհագրության մեջ, սակայն նաև հայտարարության հետ զուգահեռ ասվեց, որ հայտարարված պանդեմիան կամ այս հիվանդությունը դեռ կարող է կանխվել տարածումը էֆեկտիվ միջոցառումների միջոցով, ինչպիսիք տարբեր երկրներում արվել են, և այդ միջոցառումները հիմնականում 4 են, որոնք որ նաև արվում են հենց Հայաստանի Հանրապետություն և արվել են դեռ հունվարի վերջերից, որոնք որ շարունակվել են նույն կերպ։ Ես միշտ նշել եմ, որ միջոցառումները պետք է լինեն ադեկտ և ապացուցված, ինչն էլ Հայաստանի Հանրապետությունում արվում է այս պահին։ Դրանք շատ պարզ գործողություններ են, որոնք ներառում են հայտնաբերելը գանգատ ունեցող մարդկանց և համաճարակաբանական ցուցումներ ունեցող մարդկանց, եթե շփումներ են ունեցել այդ երկրների քաղաքացիների հետ կամ այդ երկրներում են եղել, որտեղ որ էպիդրեժիմը ծանրաբեռնված է, նրանց տեստավորումն է, երբ որ մենք հաստատում ենք հիվանդության առկայությունը, բուժումն է, որով օրելի մենք զբաղվում ենք, բարեբախտաբար հատուկ միջոցներ անելու կարիք էլ չկա և ախտանշային բուժում է պահանջում ընդամենը 1 պացիենտ և կոնտակտավորների իզոլացիան է, իզոլացիան լինում է 2 տեսակի, դրա մասն եմ հաճախ նշել, դատնային իզոլացիան է և հատուկ պայմաններում իզոլացիան է, և հատուկ պայմաններում իզոլացիայի ենթակային միայն այն անձինք, որոնք որ շփվել են հաստատված դեպքով պացիենտի հետ, ունեցել են ուղղակի շփում անմիջական։
Նաև շատ կարևոր է այս պանդեմիայի կամ հիվանդության պայքարի շրջանակներում արհեստական եւ կեղծ ինֆորմացիաներից խուսափելը, որտեղ դա խանգարում է ընդհանրապես հիվանդության կանխարգելմանը եւ նույն ԱՀԿ-ն ասում էր, որ պանդեմիայի կամ էպիդեմիայի հետ մեկտեղ մենք հիմա ինֆոդեմիայի փուլում ենք, երբ որ տեղեկատվական այնպիսի հոսքեր կան եւ աղմուկ կա անպետք, որ խանգարում է հիմնական հաղորդագրությունը տեղ, հաղորդագրությունները տեղ հասցնելուն, որոնք որ օգտում են հիվանդության դեմ պայքարին։ Եվ շատ կարևոր է հիվանդության դեմ պայքարում մեր բոլորիս անձնական պատասխանատվության մակարդակը, այսպես ասած սոցիալական պատասխանատվությունը թե մեր առողջության եւ թե մյուսների առողջության նկատմամբ։ Ինչի մասն է խոսքը, թե օրինակ մենք կոչ ենք անում, որ այս ինչ երկրներում գտնվող այն քաղաքացիներ, որոնք կունենան վերադարձած քաղաքացիներ, կունենան այս կամ այն գանգատը, խնդրում ենք դիմեք բժշկի, որպեսզի արագ հայտնաբերենք եւ թույլ չտանք, որ եթե դա այդ հիվանդությունն է, որևէ հիվանդություն, ու այս դեպքում կորոնավիրուսը, որպեսզի այն չտարածվի եւ եթե քաղաքացիների պատասխանատվությունը չլինի, այսինքն դրա մասին հայտնելու եւ բժշկի դիմելու, շատ դժվար կլինի նրանց հայտնաբերել։ Հետևաբար պետք է բոլորս ապավինենք մեր կողմից հնչող կոչերին եւ տեղեկատվությանը եւ շարժվենք ու ուղղորդվենք այդպես։ Գիտեք, որ բազմաթիվ տեղեկատվական նյութեր են տարածը տարբեր տեղերում, SMS-ներ, հոլովակներ, թե ինչպես է պետք պաշտպանվել նոր վարակից, որը շնչառական վարակ է եւ պրակտիկորեն չի տարբերվում այլ շնչառական վարակներից պաշտպանվելուց։ Դրանք ձեռքերը լվանալն են, անձնական հիգիենայի կանոնները պահպանելը, փրշտալ, հազալ ժամանակ բերանը փակելը, փակ տարածքները օդափոխելը եւ այլն։ Նաեւ ուզում եմ ասել, որ անհարկի խուճապը միշտ ամեն ինչին խանգարում է եւ որևէ կարիք այս պահին դրանում չկա։ Մենք ցույց ենք տվել, որ աշխատում ենք թափանցիկ, որևէ բան չենք թաքցնում եւ եթե վտանգի աստիճանը ինչ որ մի հիվանդության հանրային առողջապահական լինի, այնքան որ անհրաժեշտ լինի այլ միջոցառումներ իրականացնել կամ կոչով դիմել ազգաբնակությանը, մենք դա կանենք առանց վարանելու։ Նորից ուզում եմ հիշեցնել, որ այս դեպքերը համարվում են բերովի դեպքեր եւ լոկալ տարածում չի եղել ու մենք բոլորս պետք է ջան գործադրենք, որ այդ տարածումը չլինի, իմ ասած պարզ գործիքների շրջանակներում։ Պարբերաբար էլի ինչպես տեղեկատվություն ենք տրամադրել, կշարունակենք պարբերաբար տեղեկատվություն տրամադրել իրավիճակի վերաբերյալ։ Խնդրում եմ հետևեք պաշտոնական տեղեկատվությանը, առողջ եղեք եւ այսքան այսօր, բարի գիշեր։